Բարև ձեզ, առաջին լրատվականը շարունակում է իր աշխատանքը ուղիղ եթերում, քաղաքական և սոցիալական թեմաներից ոչ պակաս մենք կարևորում ենք նաև տնտեսական հարցերը, խնդիրները և այդ թեմայի շուրջ կզրուցենք այսօր, քանի որ վիճակագրական կոմիտեն է հրապարակել անցած տարվա գնաճի տվյալները, այս թեմայի շուրջ ավելի մանրամասն կզրուցենք Ամբերդ հետազոտական կենտրոնի փորձագետ Էդգար Աղաբեկյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Աղաբեկյան։ Եվ փաստացի Հայաստանում 22 թվականի գնաճը եղել է 8.6% և ընդ որում ամենաբարձր աճը գրանցվել է հենց սննդամթերքի և ոչ ալկոհոլային խմիչքների ապրանքատեսակներում։ Առհասարակ, ինչպես կմեկնաբանեք վիճակագրական կոմիտեի այս տվյալները, ինչի մասին է խոսում։ Բնականաբար գնաճը հիմնականում պայմանավորված է հենց այդ ապրանքատեսականով, հա, գնաճով, գների աճով, ինչը իր հերթին կարող են կապել ռուս-ուկրաինական պատերազմով պայմանավորված, թե լոգիստիկ խնդիրներով, թե տարբեր տեսակի, հա, սահմանափակումներով, եւ արդյունքում եւ դեռևս, հա, տարվա սկզբից այդ խնդիրները, գնաճի պրոբլեմը կանգնած է ամբողջ աշխարհի առջև, եւ կենտրոնական բանկերը, կարգավորող մարմինները փորձում են հնարավորինս զսպել գնաճը, եւ հենց եթե նայենք համաշխարհային ապրանքային ինդեքսների, հա, որոշակի ցուցանիշներ, հենց սննդամթերքի ինդեքսները, դրանք հացահատիկային, ձեթի եւ այլնի, հա, այդ ապրանքախմբերը ամենամեծ գնաճն են, հա, ունեցել։ Իսկ այդ զսպման քաղաքականությունը Հայաստանում ինչպես է գնահատում, թե՞ կուզնեն կենտրոնական բանկի եւ տարբեր մարմինների կողմից։ Բնականաբար քաղաքականությունը դրսևորվում է վերաֆինանսավորման տոկոսադրույքի աճի բարձրացման միջոցով։ Եվ այս առումով կենտրոնական բանկը դեռևս, հա, նախորդ տարիների, այսինքն ավելի մի փոքր ավելի շուտ սկսեց գործընթացը վերաֆինանսավորման տոկոսադրույքի բարձրացումը, քան մնացած, օրինակ, շատ զարգացած ու զարգացող երկրների կենտրոնական բանկերը։ Եվ այս առումով, եթե նայում ենք գնաճի, պիտի նայենք գնաճի պատճառներին, այսինքն որքանով է այդ գնաճը պայմանավորված հենց միայն արտաքին գործոններով, այսինքն արտաքին ճնշումներով, միջազգային շուկաներում այդ ապրանքախմբերի գների աճով եւ որքանով ներքին պահանջարկի մեծացմամբ, որովհետեւ մենք գիտենք, որ այս ռուս-ուկրաինական պատերազմի սկզբից սկսած մեծ, հա, քաղաքացիների ներհոսք եղավ, հա, Ռուսաստանից եւ այլն, որը բերեց պահանջարկի մեծացման։ Եվ 12.5% թանկացել է հանգստի եւ մշակույթի ոլորտներում ծառայությունները։ Ու սրա վրա վերաբերյալ լրջագույն խնդիրներ կան հենց Հայաստանի բնակիչների համար, որովհետեւ հաշվի առնելով եկամուտների ու տարբերությունը ռելոկանտների, որոնք հիմնականում IT ոլորտից են եւ բավականին բարձր աշխատավարձներ են ստանում, հայ հասարակությունը, հայ սպառողը այս պարագայում դժող է հանդիսանում, որովհետև եթե նրանք հետո մի մասը հեռանում է, բայց արդեն գայլային ախորժակ ցուցաբերած եւ լավ կյանքին սովոր ոլորտները սպասարկման եւ հանգստի, նրանք գները չեն իջեցնում։ Բնականաբար գների չիջեցումը իրենց համար պահանջարկի անկում է հետագայում բերելու, բայց մյուս կողմից է պիտի նկատենք, որ որոշակիորեն այդ, հա, ռելոկանտների մուտքը եւ հա տնտեսական ակտիվացիան մեծացում են նաև մեր քաղաքացիների մոտ որոշակի, ճիշտ է, կարող որոշակի բևեռվածություն լինի, հա, եկամուտների բաշխման առումով, որոշակի եկամուտների աճ է ինքը բերում բնականաբար սպասարկման ոլորտում։ Հա, եւ այս առումով, հա, որոշակիորեն հետագա վերաբաշխումն, այսինքն այստեղ շատ կարևոր խնդիր է, թե բնականաբար, ասենք ասենք, հա, միանգամից գների անկում չենք տեսնի, եթե օրինակ, հա, այդ քաղաքացիները այստեղից գնան, հա, կամ իրենց կողմից պահանջարկը նվազի, բայց մյուս կողմից էլ պիտի հասկանանք, որ այդ պահանջարկի նվազումը բնականաբար բերելու է, հա, որ առաջարկի կողմից որոշակի գների իջեցման արդեն չի կարող, այսինքն շուկայական գնագոյացում է, եւ եթե մեր քաղաքացիները չօգտվեն այդ ծառայությունից, բնականաբար իրենք ստիպված պիտի գները նվազեցնեն արդեն։ Ես դիտում եմ ռուս լրագրողներից մեկի
Տեսա հոլովակը ասեմ, որ ինքը Telegram-ը նալիքում էր տարածել, նա այդպես ոգևորված ասաց, որ տեսեք ինչքան ռուս է, նշեց ինչ-որ թվեր, թե ինչքան գումար է մտել Հայաստան, ու նաև հայկական իշխան, Հայաստանի իշխանություններին որոշակի մեսի չղեց, ասաց, որ այդ գումարները միշտ չեն լինելու, կախված է նրանից, թե ինչպես կօգտագործի Հայաստանն այդ գումարները, ինչի վրա կծախսի. Ըստ փորձագետների ամենակարևորը, որ այդ գումարները ավելացած այդ գումարը, որ այսօր կա Հայաստանի տնտեսությունում, ծախսվի ենթակա ուսուցիչների զարգացման վրա։ Իրականում դա կարևորագույն խնդիր է այս պահին եւ կարծում եմ կառավարությունն էլ նույնիսկ նաեւ կենտրոնական բանկի քաղաքականության մեջ է հաշվի առնում այդ հանգամանքը, որովհետեւ այստեղ մի կողմից անորոշությունն է մեծ, թե երբ են, հա, այդ հոսքերը պակասելու եւ այս տնտեսական ակտիվությունից ստացող օգուտները երբ են սկսելու նվազել, մյուս կողմից էլ բնականաբար ամենակարևոր քաղաքականությունը այս առումով այն պիտի լինի, որ կապիտալ ներժումների որոշակի ծավալների մեծացում անեն այս հոսքերի պայմաններում, որը հետագայում կփոխատուցի, հա, որոշակիորեն ավելի մեծ եկամուտներով տնտեսությանը, պետությանը։ Վիճակագրական կոմիտեն ներկայացրել է նաև ԵԱՏՄ երկրներում գրանցված գնաճը, երբ համեմատականները ցանկացնում, տեսնում ես, որ 22 դեկտեմբերի 21 դեկտեմբերի համար ամենացածր գնաճը ԵԱՏՄ-ում եղել է Հայաստանում 7.7%, ասես դες ինչով է դա պայմանավորված, ռելոկանտներով, բայց ռելոկանտներ եղել են նաև մնացած երկրներում։ Չէ, գնաճի ցածը լինելը տարբեր պատճառներ կարող է ունենալ, եւ այստեղ պիտի հասկանանք, թե այսինքն հոսքերը մյուս երկրներում ինչպիսին են եղել, այսինքն այն պահանջարկը որքանով է ավելացել, հա, ռելոկանտների միջոցով, հա, եւ պիտի հասկանանք երկրորդ կողմից կենտրոնական բանկը բնականաբար դրամավարկային քաղաքականության գործիքներ է կիրառած եղել, եւ այդ գործիքների կիրառումը որոշակի թեկուս հա ուղղակիորեն չէ, բայց անուղղակի որոշակի լագերով իր արդյունքն է տալիս, մյուս կողմից է պիտի հասկանանք, թե տնտեսական ակտիվությունը ինչ, հա, կառուցվածքով է դրսևորվում այս առումով, որովհետև գնաճը պայմանավորված է նաև ամբողջական պահանջարկի աճով, եւ երբ որ կենտրոնական բանկի գործիքները կիրառումը փորձում է զսպել ամբողջական պահանջարկը, եւ այս առումով պիտի հասկանանք, թե իրենց մոտ ինչպիսի արդյունավետություն է գրանցվել, իրենք ինչպես են, հա, ինչ գործիքակազմով են փորձել ազդել գնաճի վրա, եւ մեր մոտ կենտրոնական բանկի ինչ գործիքակազմով և ինչ արդյունավետությամբ է ազդել։ Կենտրոնական բանկը մեզանում հիմնականում գործիքներից է կենտրոնական բանկի զսպման արտադրույթը այդ լողացող քաղաքականությունը։ Չէ, կենտրոնական բանկի խնդիրը հետևյալն է մեր մոտ, լավ, այդ արտադրույթի համար լավ արեցիք հիշեցիք, ինք իրականում պիտի հասկանանք հետևյալը, կենտրոնական բանկը արտադրույթի կուրսերի նպատակադրում որոշակի, հա, չի անում փոփոխություն։ Կենտրոնական բանկը պարբերաբար իր կողմից ինտերվենցիաները պայմանավորված են որոշակի կարճաժամկետ անհավասարակշռվածությունների զսպմամբ։ Դեռևս երկար ժամանակի արդեն չենք կարող ասել, որ կենտրոնական բանկը որոշակի կուրսերի շեմեր է դնում, հա, եւ փորձում զսպել, որտեղ մենք տեսանք այսքան իջեցումները, կենտրոնական բանկը թույլ է տալիս ողի դանդաղ, որպեսզի առանց ցնցումների փոխարժեքի անկում լինի, եւ միայն այն դեպքերում է միջամտում, երբ, հա, որոշակիորեն, հա, կրիտիկական չեմ ասի, բայց որոշակի ժամանակավոր անհավասարակշռվածություն կառաջարկի պահանջարկի միջև։ Կենտրոնական բանկի հիմնական գործիքակազմը վերաֆինանսավորման տոկոսադրույքի փոփոխություն, ինքը փորձում է ազդել փողի գնի վրա, որը իր հերթին, ասենք, ազդում է վարկերի, ավանների եւ այլ, հա, պարտատոմսերի տոկոսադրույքների վրա։ Այս դեպքում մեր համար պիտի նկատենք, որ գնաճի զսպման կարևորագույն որոշակի դեր կատարեց փոխարժեքի զսպումը, այսինքն փոխարժեքի նվազեցումը շուկայում, եւ փոխարժեքը իր հերթին ազդեց որոշակիորեն մեղմեց գնաճը, եւ կարծում եմ, եթե փոխարժեքի նվազում չլիներ, մենք մի քանի անգամ կարող ավել գնաճ ունենայինք։ Կենտրոնական բանկը հայտնել է, որ հունվարի 14-ից 100 000 դրամ գերազանցող արտադրույթի փոխանակման համար բանկերը պահանջելու են արդեն անձնագիր, եւ ներկայումս հիշեցնեմ, որ այդ շեմը գործում էր միայն կազմակերպությունների համար, եւ վարկային կազմակերպությունների համար էր գործում, ու հունվար-նոյեմբերի տվյալներով ֆիզիկական անձանցանով Հայաստանը փոխանցվել շուրջ 4 միլիարդ 600 միլիոն դոլար։ Ինչի համար է այս վերահսկողական մեխանիզմը ներդրվում։ Բնականաբար արտադրույթի շուկայում եղած տատանումները, նաև
հոսքերը այնպիսին են, որ կենտրոնական բանկը մշտապես ցանկանում է, հա, վերահսկելի դարձնել այդ հոսքերը, որովհետև մենք անցած տարվանից, հա, տեսնում ենք հենց, հա, պատերազմի սկսվելուց հետո որոշակի փոխարժեքի մեծ, հա, բան, հա, սպրեդ արքի ու վաճարքի փոխարժեքների միջև, մանավանդ այդ մեծ սպրեդը դրսևորվեց, հա, անկանխիկ, հա, փոխարժեքի դեպքում, եւ այս դեպքում որոշակի արտաժույթի արտահոսքից, հա, խուսափելու համար կենտրոնական բանկը բնականաբար պիտի փորձի տարբեր գործիքներ կիրառել, որպիսի կարողանա շուկայից արտական տնտեսությունից արտաժույթի արտահոսքը որոշակիորեն վերահսկելի դարձնել։ Բանկային համակարգը Հայաստանում ամենակայացածն է ըստ փորձագետների, եւ նաեւ կարծիքներ են հնչում, որ այս ամեն իրավիճակից ամենից շատ շահում է հենց բանկային համակարգը, թե միջնորդավճարների եւ թե ծառայությունների համար գումար գանձելու տեսքով։ Մի վարկյանում այսպես այստեղ պիտի հասկանանք երկակեսին, բանկերի համար դա բնականաբար կամ ֆինանսական կազմակերպությունների համար լայն իմաստով այս իրավիճակը որոշակիորեն օգուտներ քաղելու ժամանակաշրջան է։ Մենք խոսում ենք, որ մեր երկիրը կառավարությունը պիտի քայլեր ձեռնարկի, օգուտներ քաղի, հա, այս իրավիճակից, նույնն էլ անում են, հա, ֆինանսական կազմակերպությունները, բայց վարկային կազմական բանկերի կողմից, հա, այդ որոշակի միջնորդ ոչ տոկոսային, ասենք, ասած եկամուտների աճը պիտի հասկանանք, որ որոշակիորեն նաև զսպում է տոկոսային եկամուտների իրեն ծախորժակը, այսինքն այս դեպքում մենք չենք տեսնում շատ ավելի մեծ վարկերի տոկոսների աճ, որը կարող ենք տեսնել, եթե կենտրոնական բանկը այսքան տոկոսադրույքի, ասենք, ասած, հա, բարձրացումներ է գնում։ Եվ որոշակիորեն պիտի հասկանանք, որ բանկերը բնականաբար շահույթ հետապնդող կազմակերպություններ են եւ պիտի ձգտեն բոլոր պարագաներում որոշակիորեն օգուտ քաղել ցանկացած իրավիճակից։ Իսկ սպառողների շահերով է պաշտպանել։ Բնականաբար շուկայում եղած, հա, սակագները, դրանք կենտրոնական բանկը չի վերահսկում, այսինքն մի քիչ սահմանում, բնական ունեն գործիքները, որոնցով փորձում է, հա, որոշակիորեն զսպել որոշակի ուղություններով, բայց շուկայում ձևավորվում է առաջարկի ու պահանջարկի միջոցով։ Էկոնոմիկայի նախարարի տեղակալ Արմեն Արզումանյանը ազգային ժողովի տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի նիստի ժամանակ խոսել այն մասին, որ Հայաստանի Հանրապետության արդյունաբերական ճյուղերի զգալի քանակով ընկերություններ արտադրական գործողություններ ծավալելու նպատակով հումքը եւ նյութերը ներմուծում են դրսից, որովհետեւ Հայաստանում դրանք չկան եւ անհրաժեշտ է արտադրությունը վերջնական արտադրանք ստանալու համար, դա խնդիր է առաջանում։ Նոր նախագիծը քննարկվում, ըստ որի հումքի եւ սարքավորումների ներմուծման հարկումը սահմանից աստիճանաբար պետք է տեղափոխվի ներքին տնտեսություն եւ առաջարկում է այդ նպատակով մաքսային սահմանի վրա ավելացված արժեքի հարկի գանձումը փուլ առ փուլ վերացնելու քայլերի իրականացում։ Ըստ ձեզ ինչպիսի էֆեկտ է կարող ունենալ, որն է սրա դրական եւ որն է սրա բացական կողմը։ Ցանկացած նման փոփոխություն, որը ներմուծողին կամ արտահանողներին է ուղված, որոշակի էֆեկտ է գործում եւ որոշակիորեն նպատակ ունի մեր, ասենց ասած, ներմուծողներին կամ արտահանողներին մրցակցային դարձնել արտաքին շուկաներում, այսինքն նույն արտադրողը, որը ապրանքը արտադրում է այստեղ, հետո պիտի նաև արտահանի, ասենք որոշակի չափով, եթե ինքը հումքը ներմուծում եւ արտահանում է, բնականաբար իր համար պիտի այստեղ ավելի լավ պայմաններ ստեղծել, որպեսզի ինքը կարողանա իր արտադրանքը դրսի շուկաներում մրցակցային դարձնի։ Եվ այս առումով բնականաբար, եթե արտաժույթի փոխարժեքից դժգոհում են, հա, արտահանողները, մենք պիտի ստեղծենք մնացած, հա, հնարավոր բոլոր ոչ, ասենք ասած, հա, բյուջեի վրա բեր դարձած, հա, այն բոլոր ուղիները, որով մենք կարողանանք խթանենք արտահանողներին կամ արտահանողների համար ավելի լավ պայմաններ ստեղծենք։ Իսկ որոնք են ռիսկերը։ Այստեղ ռիսկերը բնականաբար միշտ, հա, այդ հարկման ոլորտում կան եւ այս դեպքում արդեն հարկային մարմինների վերահսկողության, մաքսային մարմինների վերահսկողության խնդիրն է, եւ ես առումով ցանկացած, այսպես ասած, արտոնություն, որը տրամադրվում է, կամ ավելի ազատ վիճակ, որը կարող է տրամադրվել, իր հերթին ռիսկեր պիտի բերի, եւ բնականաբար այդ մարմինների հենց ֆունկցիան է դրանում է, որ պիսի կարողանան հնարավորինս զսպել
այդ ռիսկերը։ Արտանող ընկերությունների իրավունքներով, շահերով զբաղվող տարբեր հասարակական կազմակերպություններ, հարթակներ խոսում են այն մասին, որ Հայաստանում չկա պետական քաղաքականություն, որը կօգնի արտահանողին, հատկապես այս ծանր պայմաններում, երբ ունենք ամուր դրամ, որը ամենևին չի նպաստում դրսում Հայաստանի արտահանողների շահերի պաշտպանությանը։ Դուք որքանով եք իսում այս տեսակետը, որ մենք չունենք հստակ պետական քաղաքականություն, որը օգնում է արտահանողին։ Ես չէի կարծում, ընդհանրապես մենք չունենք հստակ քաղաքականություն, որովհետև հենց պետական մարմինների տարբեր նախաձեռնություններ ուղղված են նաև արտահանողներին խթանելու, եւ այս պահին, եթե ուղղակի պիտի հասկանանք, որ քաղաքականությունը այս իրավիճակին սիրելնելով պարբերաբար փոփոխությունների ենթարկվող գործիք է մշակում, եւ պիտի հասկանանք, որ իրավիճակը, որը նոր է ձևավորված եւ ձևավորված է հիմնականում ռուս-ուկրաինական պատերազմով, պիտի այնպիսի գործիքներ այս պահին կիրառենք, որոնք ավելի արդյունավետ լինեն, որովհետեւ մենք եւ պատերազմի եկամ այս իրավիճակի, նաեւ մեր տարածաշրջանում քաղաքական իրադարձությունների ելքերն են անորոշ եւ դրանց ժամկետներն են անորոշ, եւ այս պայմաններում որոշակի քաղաքականության մշակումը, գործիքների ներդրումը բավականին բարդ գործընթաց է։ Եվ ես չեմ կարծում ուղղակի, որտեղ ես ինքս տեսնում եմ որոշակի ուղություններ, որտեղ փորձ է արվում փոփոխություններ։ Օրինակ, հենց այն նշած օրենսդրական նախաձեռնությունը, կամ տեսնում ենք վարբերաբար արտահանողների հետ հանդիպումներ, խնդիրների քննարկում, բայց մյուս կողմից մի կարևոր բան պիտի հասկանանք, որ երկար ժամանակ նույն արտահանողները կամ նույն մեր IT ոլորտը, հա, օգտվել է բավականին մեծ արտոնություններից, կամ օգտվել է նաև արտաժույթի բարձր կուրսերից, եւ այդ ժամանակ իրենք որոշակիորեն եկամուտ են ստացել։ Եվ այստեղ պիտի հաջորդ կողմը պիտի նկատենք, որ հենց արտահանողները կամ մեր բիզնես ոլորտը պիտի հասկանա, որ պիտի գտնի գործիքներ, մշակի գործիքներ, կամ կան այդ գործիքները հենց ֆինանսական շուկաներում կան, որոնք ինքը պիտի փորձի կիրառի իր ռիսկերը զսպելու համար։ Ես համաձայնվում եմ ձեզ հետ։ Բիզնես ոլորտը չի կարող դա ինքնուրույն անել, որովհետև բիզնես ոլորտը, թեկուզ արտահանման ոլորտում, այդ համատեքստում ինքը փնտրում է արդեն ծանոթ շուկաներ։ Արդեն այն շուկաներ, որտեղ կան մարդիկ, որտեղ ինքը չպետք է լինի պիոներ, որտեղ ինքը չի լինի ռիսկի տակ, եւ դրա համար դա պետք է անի պետությունը, դա պետք է լինի պետական քաղաքականություն, եւ պետք է լինեն հատուկ մարդիկ, որոնք կզբաղվեն այդ ամենով, որտեղ բիզնեսը չի սիրում գնալ ռիսկի, իսկ ռիսկի պետք է գնան հենց համապատասխան ռիսկի գնալու մասին։ Չի նույն, եթե խոսում ենք նոր դիվերսիֆիկացված շուկաների մասին, կենտրոնական բանկի կողմից, հա, որոշակիորեն ակտիվացվում է արտաժույթային կամ ընդհանրապես ածանցյալ շուկաները, ածանցյալ գործիքների ոլորտը, եւ այս ոլորտը հենց ամենամեծ ռիսկեր զսպող, հա, գործիքներն է առաջարկում տնտեսությանը, եւ այսօր էլ կան այդ գործիքները, եւ շատ արտահանողներ կամ ներմուծողներ կարող են օգտվել այդ գործիքներից, որտեղ բանկային համակարգի համար, եթե իրենք պահանջարկ որոշակի ստեղծեն այդ գործիքների, բնականաբար առաջարկն է կլինի իրենց կողմից, այսինքն տարբեր տեսակի ածանցյալ ֆինանսական գործիքներ, որոնցով տնտեսության տարբեր ոլորտներում կարող ենք եւ արտաժույթային ռիսկերը զսպել, կառավարելի դարձնել, եւ նաեւ ապրանքային գների փոփոխությունների ռիսկերը զսպել եւ կառավարելի դարձնել։ Մենք խոսում ենք նոր շուկաների գրավման մասին, ինչը կնպաստի դիվերսիֆիկացիային Հայաստանի տնտեսության։ Պետության, որտեղ տեսնում ենք Ուկրաինայով պայմանավորված, Ռուսաստանն է միակ շուկան մնացել Հայաստանի համար։ Երբ ես ասում եմ, ընդ որում Ռուսաստան, դա ամբողջական Ռուսաստան չէ, ընդամենը մի ծանոթ խոշոր քաղաքներ, այսինքն այն Ռուսաստանի խորքում գտնվող քաղաքները ու ուղությունները, դա էլ ներառված չեն արտահանման մեր մշակույթում ու ծրագրերում։ Տեսեք, իմ կարծիքով պետությունը պիտի հիմնական իր քաղաքականությունը ուղված լինի այն բոլոր, ասենց ասած, ենթակառուցվածքային խնդիրների լուծմանը, որոնք ծառացած են արտահանողների կամ ներմուծողների։ Օրինակ Լարսը, մենք ունենք Լարսի խնդիր։ Լարսը կանգնում է, արտահանողները պանիկայի մեջ են, ամբողջ հայ ազգով ընկնում ենք, սկսում ենք ծիրան փրկել։ Դրա մասին խոսում էին Լաստանավի մասին, բայց մենք տեսնում ենք, որ սա էլ տեղից չի շարժվում, թեկուզ նույն Լաստանավի պարագայում բացվում։ Դե այստեղ պիտի դիտարկենք, այսինքն, հա, քաղաքականության իրականացումը, հա, իր ամբողջ, հա, գործիքակազմով, եթե մենք սպասում ենք, որ կան պետությունը, այսինքն բոլոր գործիքները պիտի կիրառի, այսինքն բիզնեսի վրա որևէ ռիսկ չպիտի մնա,
în cartelcov, da, et canal ciștea, sim, petuțiune, ci piti vers, nei, bijei, hașfin, risker, vor pisi, aranzin, ha, cazma că e petuțiune, zargana, ne spese, se spese, sim, că ambiochope, set riskeri, caravalman, gorzen, tace, denel, petuțian vrea, în cartelcov, ciști, e voleve ierchi, ce am cartum ca, vor te business îi vrea artahanor, cam linii tenere mutso, îi vrea riscări ciuni, cam șucaneri în câci porțum câtnele. Este ar piti hascanang te petuțiune, ait ca ca canuțian, nici hoce în dot nere în cahvat, ait artahanor neri hamar arăceați, nici hoce în dot nere can, vor în petuțiune ca o reluții. În zerea sa ța, logistic, hantirineri, luțum, a transportain, cam ienta carosfasca in talber, hantirineri luțum, cam tecusa, tehnica cam voroșachi, hantirineri luțum, voronc a petuțiune, este de cum caloare anel, cam anume, cam chide ma, vor să chiorem te anume. Iscă, despana tânării închid, tante sa cam cât sortneri, cam tante sa cam despaneri institutul, asta nu-mi ci gortul. Dar de la vagune că liner, hens noi, artahanori în business in acea celu hamar. Este panivor. Da, gorti hamar vom te voci. Țancațat, ha, paragaium, amenici care au gorti hamarel, oache canivor. Întreia ceng, ha, întâna peste volortum, vor așa ca canuțiun albume te cel, mi-e simt că zghitem tragre, ha, vor închi uvațen, ha, espahin idea ca nasfumen, ha, smitvațen, arta în ogneri, ha, mal, zernășat, ha, sunt ca vor așa ca întâlnerii luțmane, vor ca ravaluțiune, te cusa, ne, mijaz gain donor, neri finanța vorman, bespahin, ne, porțume idea ca nasnel, etazotel, bațaitel, întâlnere, etagain, vor pisi luțman, uvinere, arăcearcă. Ca canuțul vor pisi meni cascanan, pite informația în ampoșuțiam tira peten, vor ascana chiria închet gorticnere, chiria rumen, te ce închiria rum, bațar. Ai guță să ai hântir, ai guță ci cat, apanții că comunicația, aș putea o canuțiun, cam bat zăruiți, vor în meni teria ce în guță să ai, ne comunicația e hântir ca. De până când abar, s-a încățat să întesa ca în ca canuțiun, e întad rumen, ne vor așa chi, apanții cu ce în apahovum, e es arumov, în aravore vor voroșa chioren, es arumov, antirinergan, ca ne vor informația în ce ghideng, aș hatume, ne bolor uguțiune de oftece, ca minți la grele, în anmeți la grele, ce în rainați fum, ca în ce în reaparac fum. Menchim anume, pastații arten ca atarvați arciun cnerii masi. E vete voroșa chi danda rumca, ca în voroșa chi antirinergan, vor în cara ce țelen de rum, a piti hascan închet cante, o ghintana pe cica voroșa chi ca ca canețiun de ran. Vărtă este că șat meți tarațum stațăv noi agnea nahararari aiți să hânt castan, vorba va ca nu pat care cazmov, era gorța la arnerii heți. Da, aracine aiți, ne respe să stați nemane ai în Irea Vicechine sau Lichen Țarinle, vorba să trăim, iar vor să ordă crea cum e baderin, ischeto și ne regândim ai baderin berme, vor să ordă ce gând mai baderii heți. Ai simt că în mâine ați mitvați ca că când sunt piti linii nerean, vor ai noi crea coțiți heto, inci heți veți, mai vor ai trecat puțin ciunem. Și ne regândim ai baderi heți veți hăpfați. Da, mai asum, mă simt că în mine meng piti hascanang, de la nici heto, piti tesnang, te ierp, mer e hând castani este să săța, ară treșă ce în arruțiuni și pisi aci care o unenar. Peți încă anmi ce apes et așă pumiți heto, carcea jamchet, pulum, tesnel, uachi este să săți aci, im cartico vira tesa canci. Fără șachi jamana ca advați un pic. Pasă exact ca sunt neri, hai să urtum neri, ne aveți ceva ce până pastu mai vor pisi hama patashan, marminere lăsăm, te hântineri, vă rog barțra de zain mental, berco, mere, te sparogner, te arta în ordine, e te porța ghetne. Și nu a calțat sunt, carța zăruiția mea. Ișați-ne vor, tahavarum tantesacan, te mai șur, zăruiți-mă, Ambert, hetazotacan, kentroni porța ghet, Edgar Arabekiani, hetu.